Այո։ Զենքը։ Այստեղ չի։ Որտեղ է պատանում, ասեք իմանամ։ Հա, պաշտպանության նախարարություն, պաշտպանության նախարարությունը ենթարկվում է կառավարության շենքին։ Կառավարությունը քաղաքական մարմին է, քաղաքական որոշում պետք է լինի։ Հա, ձեզ թվում է, թե չէ պատերազմ։ Երևույթը կառավարության կրկնում։ Մենք եկել ենք Երևան քաղաքի մեր տան ամենակենտրոն տեղում հավաքվել ենք ոչ մեկին խաղաղ ձևով։ Ժողովուրդ։ Բոլորը որը որ տանից արա, ավելանալու որ կարողած մնալու ենք ամեն ինչի սպասողներ։ Երևան քաղաքն ենք քաղաքն։ Այ դա արդեն զինվորական գաղտնիք է։ Դրան ժամանակ կա, այդ ժամանակը հենց լրացավ, չէ՞։ Կտեմակ մենք ոնց ենք ասում մեր ուզածին։ Այդ փոքրը թողենք զինվորական գաղտնիք։ Դրա համար մեր պահանջը թող կատարվի։ Ես Խաչակիրների հրամանատարն եմ։ Դիմա չենք պահանջում, կարող եք Սարգիս Պողոսյան։ Են ենթակա։ Ներողություն, մի բան ասեմ, պարոն Պողոսյան, դուք ասում եք մենք քաղաքականության մեջ չենք մտնում, չենք դիվանագիտության։ Մեր քաղաքական վերնախավը խաղաղության դարաշրջանի կողմնակիցն է, այսինքն քաղաքության վերցնենք այդպես։ Լովս, թողեք մատ լսեմ, ինչ չեմ ասում։ Դուք ասում եք միայն պատերազմով։ Ըս ձեզ հիմա խաղաղության պայմանագիր կնքողները ձեզ զենք են տալու, որ դուք գնաք զենքով Լաչինի միջանցքը բացեք։ Խաղաղության պայմանագրով է կնքել։ Մենք խաբար եք դուք։ Ասում եմ, ես գնում, ասում եմ, մեր իշխանությունները պատրաստում են խաղաղության պայմանագիր կնքել։ Ուզում են խաղաղության գնալ։ Խաղաղության հարցրել են, մենք ուզում ենք խաղաղության մեկ ինչ հարցրել են։ Եթե ասեմ, ձեր պատասխանը տամ, էլի կարելի է ձեր պատասխանը տամ։ Գիտեք ոնց։ Ժողովուրդ ջան, ցավները տանեմ։ Մոռացեք խաղաղության պայմանագիրը։ Որից եմ ասում, զինվորական հարցեր տվեք, խնդրում եմ լրագրողներ։ Խաղաղության պայմանագրից են խոսում, դա այլա զինվորական հարց, կարամ դրան պատասխանեմ։ Եթե իրանք որոշել են խաղաղության պայմանագիր կնքեն, այսենց ոչ մեկը համաձայն չենք։ Համաձայն չենք, որ այդ մեր ինքնասիրության թուղթը ստորագրեն։ Մենք անիքնասեր տղերք չենք։ Ստե ամեն տղան ինձ ինքնասիրություն ունի, որ ամեն մեկը հազարատ տղա է։ Էդի ասեմ ձեզ։ Ճիշտ է, ջոկանը բոլոր այստեղ են։ Չէ, բոլոր այնտեղ են, որտեղ ես գիտեմ։ Սահմաններում, դիրքերում մարդիկ ունենք եւ էլի ստեղ էլ մարդիկ ունենք, որտեղ որ պետք է։ Ես ասում եմ, բաներ կա ռազմական, որ միայն դա մենք գիտենք։ Ամեն ինչ չի, որ բացահայտ ասում ենք։ Իհարկե, շատ մարդ ունենք ստեղ։ Այդ միջանցողները հեսա որ գնացինք այդ միջանցքը բացինք, չէ՞։ Իրանց անցկացնում ենք այն Բաքու տոշնի իրանց տեղն այդ միջանցողների։ Ովքեր են միջանցողները ու նկատի։ Ովքեր որ ուղիղ չունեն ցավը տանամ, ովքեր պիտի լինեն։ Ինչ անենք, վրան պագոն կա, դու գիտես որ վրան պագոն կա, ինքը լուրջ տղա է, ուրեմն։ Մեկը տվել է, էլի վեկալ է խփել է վրան։ Եթե խելացի մարդը դիրքերից մարդը իջացնում հայ կրվող տղերք, ինքը ուղեղ կունենա ձեր կարծիքով։ Եթե կապ չունի ինչ պաշտոնիա, իմ համար պաշտոնը իական չի, ոչ էլ կյանքում պաշտոնի կռիվ եմ արել։ Տղեն պիտի կրվող տղա լինի, ձիգ, այստես տղեկ պիտի լինեն։ Այստես հեսա էլի կավելանան, հեսա 50 էսկան, հեսա հրապարակը փակվելու է միջև իրիկն ժողովուրդ։ Այսքան ուժեղ տղեկ եք տենալու դուք, ու դիրքերից էլ հենց հիմա պատրաստ սպասում են հստակ մեր պատասխանին։ Գրավոր դիմել է։ Որ ինչ անեն, թո պատերազմ սկսենք, լայնածավալ պատերազմ սկսենք։ Դրա մասին խոսք չկա։ Հա լավ եմ անում, ասում եմ։ Ձեռնոց Ադրբեջանի վրա ձեռնոց նորենք նետը, նրանք ով են։ Նրանք ով են, որ ես ձեռնոց նետեմ կամ չնետեմ։ Հարազատ ջան, նորից ինչի ձեռնոց եմ նետում։ Մատերիս ձեռնոց որը կորցրել եմ։ Ինչի ձեռնոց, ես ինչ ունեմ կորցնելու։ Ինչ ունեմ կորցնելու, յա այն ժամանակ մահացած 5000-ը մենակ երաբնուրում ախպեր ունեմ ես կորցրած։ Ինչ տարբերություն։ Այն ժամանակ ձեռնոց դեպի։ Ձեզ վերևից կանչել են, էլի շենքից։ Դենամ ինձ ինչ է, ապում ու դամ։ Ո՞րը փոփոխ են գնալու։ Գրավոր ինչ-որ բանով դիմել եք իրենց, թե։ Չէ, չէ, ուղղակի իրանք ասացին, որ ձեզի կանչում են կառավարության շենքից։ Մի հատ գնամ, տենամ ինձ ինչ է, խափում գնամ, ձեզի ճիշտը կասեմ։ Հա, հրավիրում են, էլի։ Հա։ Այո։ Այո, Սարգիս Պողոսյան, ես Խաչակիրներ ռազմահայրենասիրական ՀԿ-ի նախագահ եմ։ Գնա։